Կորոնավիրուսի 5-րդ ալիքի պատճառով Իրանում լոքդաուն է հայտարարվել, երկրում հաստատվել են խիստ սահմանափակումներ, մինչև օգոստոսի 27-ն արգելվել է միջնահանգային երթևեկությունը։ Օգոստոսի 16-ից մինչև 21-ը բոլոր հիմնարկությունները, գրասենյակներն ու բանկերը դադարեցնելու են աշխատանքը։ Բացառություն են կազմում կենսական նշանակության օբյեկտները։ Նշվել է, որ օգոստոսի 15-ին Իրանում կորոնավիրուսից մահվան դեպքերի ռեկորդային ցուցանիշը գրանցվել՝ 620 դեպք մեկ օրում։ Ըստ հայտի քաղաքապաշտպանության ծառայության վերջին տվյալների օգոստոսի 15-ին տեղի ունեցած ուժգին երկրաշարժի հետևանքով մահացածների տիվը հասել է 1300-ի, եւս 5700 մարդ ստացել է տարբեր կարգի վնասվածքներ, ամբողջովին ավերվել կամ վնասվել է 30000 տուն։ 7.2 մագնիտուդով ցնցումների էպիկենտրոնը եղել է հայտի մայրաքաղաք Պորտո-Պրենսից 160 կիլոմետր հեռավորության վրա, Կայ քաղաքի մոտակայքում։ Երկրում առկա է նաեւ արևադարձային անձրևների վտանգը, ինչը կարող է խանգարել փրկարարական աշխատանքներին։ Աղետից տուժած 4 շրջանում հայտարարվել վել արտակարգություն։ Թուրքիայի Սևծովի ափին գտնվող Կաստամոնու, Սինոպ եւ Բարթի նահանգներում ջրերի եւ սողանքների հետևանքով զոհերի տիվը հասել է 64-ի։ Տարերային աղետից տուժել է 284 մարդ, 76-ը համարվում է անհետ կորած։ Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանը աղետի գոտի է հայտարարել ջրերից եւ սողանքներից տուժած շրջանները։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ բնական աղետի տարածքում որոնողա բրկարարական աշխատանքները շարունակվում են, ավելի քան 1700 մարդ է տարհանվել, մոտ 400 բնակավայր մնացել է առանց էլեկտրակայանության։ Կամուրջների քանման եւ ճանապարհների ավերման պատճառով մի շարք մայրուղիներում երթևեկությունն արգելափակվել է։ Մարիամ Քթարյան, Լուրեր։